Ձեզանից միանգամից զգացվում է սերը առ ձեր աշխատանք, էդ էլ գալիս է նրանից, որ դուք շատ եք սիրում ձեր երկիրը։ Ես ինքս իմ տեսակով խաղաղ մարդ եմ։ Իրական խաղաղ եմ։ Որտեղ լինեմ, այդտեղ պետք է ոնց որ խաղաղության աուրա։ Ես ոնց որ այդպիսին, այդ տենց եմ սիրում որ լինի։ Ցավոք սրտի ազգային ժողովում դա մի քիչ դժվար է անել, եկեք ընդունենք։ Բայց իմ տեսակի մեջ ավելի շատ այդ խաղաղությունն է, որը խաղաղության մեջ էլ սերն է, իհարկե սերն է մտնում։ Այն կանանց, ովքեր ինչ-ինչ պատճառներով հիմա թևաթափ եղած են կամ ինչ-ինչ պատճառներով կոտրված են, նմանատիպ կանանց ինչ խորհուրդ կտաք։ Չկա մեր կյանքում մի իրավիճակ, որտեղ ասես վերջ, այլևս որևէ բան հնարավոր չի, պարզապես չկա։ Դու պետք է ուղղակի հավաքվես, հասկանաս ինչ ես ուզում անել, հասկանաս ինչ միջոցներով է դա հնարավոր անել, հաշվարկել, ռացիոնալ քննարկել, գտնել մարդկանց, ովքեր քեզ կարող են օգնել։ Այո, շատ կարևոր է, մարդը մենակ ոչինչ չի կարող անել։